Վրաստանի մշակույթի և սպորտի նախարարության նախաձեռնությամբ և Վրաստանի կառավարության աջակցությամբ վրացական փառատոնը Լևիլի պատմական կալվածքում շարունակվում է։ Լևիլի մանորը երկրորդ անգամ է հյուրընկալում վրացական փառատոնը։ Փառատոնը բազմազան ծրագրով նվիրված է վրացական արվեստի, մշակույթին և սպորտին։ Մայիսի 24-ից հուլիսի 14-ը միջոցառումներ կանցկացվեն ամեն շաբաթ և կիրակի, և բոլորի համար կլինի անվճար։ Փառատոնի այս տարվա կարևոր նորամուծությունը տևողության և մասնակիցների թվի ավելացումն է։ Ավելի քան 700 արվեստագետներ և մարզիկներ երկու ամսվա ընթացքում տարբեր ժամանակներում կմեկնեն Լևիլ մասնակցելու փառատոնին։ Փառատոնի մասնակցում են ստեղծագործական խմբեր, մշակույթի և սպորտի անվանի ներկայացուցիչներ, քաղաքային պետական թատրոններ, ինչպես նաև տարբեր մարզերի ֆոլկլորային և խորեոգրաֆիկ համույթներ։ Փառատոնի ծրագիրն այս տարի ներառում է բազմաթիվ սպորտային միջոցառումներ։ Դրանք են ռեգբի, ֆուտբոլ, սուսերամարտ, շախմատ, վրացական մարտարվեստ և այլն։ Միջոցառումներին առաջին անգամ մասնակցում են նաև փայտի արհեստավորներ, գրողներ, արվեստի ակադեմիայի ուսանողներ։